Եթե տեղյակ եք, այս պահին Հայաստանի տարածքում որոշակի կետերում իրականացվում են մեկուսացման աշխատանքներ, երբ վարակակիր անձանց շփման շրջանակի անձինք մեկուսանում են, և այս պահին այդ գործընթացը տեղի ունենում հյուրանոցների հետ համագործակցությամբ. Եվ այն հյուրանոցները, որոնք ցանկություն են հայտնում ներգրավել մեկուսացման աշխատանքներում, այսինքն տրամադրել իրենց հյուրանոցները ամբողջությամբ որպես կացարաններ, բնական է և առողջապահության նախարարության հսկողության տակ և զբոսաշրջության կոմիտեի կոորդինացիայով իրականացնում ենք վարակակիր անձան շրջանակի, շփման շրջանակի մեկուսացում։ Սպասում ենք գնահատարկներ բոլոր այն հյուրանոցներից, և այս պահին թիրախավորված են 50 և ավելի սենյակներ ունեցող հյուրանոցները, քանի որ ուզում ենք կենտրոնացված պահել շփման շրջանակը մեկ վայրում։ Դիտարկվում են Երևանը հատկապես, Ծաղկաձորը, որտեղ այս պահին բավականին մեկուսացվածներ կան, և Դիլիջանը։ Այս հատվածներում, այս տարածաշրջաններում, եթե կան գործարարներ, հյուրանոցներ, որոնք պատրաստակամ են տրամադրել իրենց հյուրանոցները մեկուսացման համար, կխնդրեմ զբոսաշրջության կոմիտեի էջում տեղադրված հայտով ներկայացնել գնահատարկ, հայտնել պատրաստակամություն, որից հետո մենք շատ օպերատիվ կապ ենք հաստատում և քննարկում ենք համագործակցության բոլոր մանրամասները։ Սա ևս կարող ենք դիտարկել աջակցության մի ձևաչափ, երբ կարծես թե պետությունը իր կողմից քայլ է անում աջակցության, և աջակցության այս տեսակը հյուրանոցները դիտարկում են և իրենց աշխատակազմի կարիքների, և հարկերի, և կոմունալ ծառայությունների, և տարբեր այն ծառայությունների համար, որոնք իրենց համար ծախսեր են առաջացնում, և զբոսաշրջային սեզոնի անկման հետևանքով մեծ կորուստների պատճառ են հանդիսանում։ Այնուամենայնիվ 50 պլյուս հյուրանոցներից ցանկը շարունակելով չի բացառվում, որ ժամանակի հետ անհրաժեշտություն առաջանա նաև ավելի փոքր հյուրանոցներին դիմելու։ Ես կխնդրեմ նաև նրանք պատրաստ լինեն և գնահատարկներ ներկայացնեն, որպեսզի մենք ձեռքի տակ ունենանք անհրաժեշտ տվյալների բազան և կարողանանք շատ արագ կոորդինացիան ապահովել։